Вернее, там средняя зарплата меньше, естественно, там проходчики. К сожалению, не так много в Армении компаний. Буду ходить по цехам. Ես ինքս անցնելու եմ բոլոր արտադրամասերով, անձամբ լսելու եմ մարդկանց, մեր աշխատակիցներին։ Я вам это обещаю. Эту работу уже Խոստացածի համաձայն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրեն Ռոման Խուդոլին վերջին շաբաթներին շրջայց է իրականացրել արտադրամասերում հանքարդյունաբերության սիրտը համարվող հանքաքարի ջարդման տեղամասից մինչև Արծվանիկի Պոչամբար։ Տեղում լսել աշխատակիցների հարցերն ու առաջարկները։ Մեր ղեկավարությունը կարողանում է լուծել հարցերը, բայց կան այնպիսիները, որոնք իրենց ուժերից վեր են։ Օրինակ մենք ունենք բուժկետ, անհրաժեշտ սարքավորումներ, դեղորայք, բայց չունենք տեղում գործող բուժքույր։ Спасибо за вопрос. Это мы очень оперативно. Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, այդ հարցը անհապաղ պետք է լուծել։ Դուք հեռու եք գտնվում եւ միանշանակ այդ ծառայությունը պետք է գործի։ Важно то, что сейчас вот для меня и для команды. Կարևոր է հատկապես այն, որ թե ինձ, թե ղեկավար անձնակազմի համար այստեղ հստակեցվեն առաջնահերթ լուծում պահանջող հարցերը։ Կան նաև այնպիսիք, որոնց ուղղությամբ արդեն իսկ աշխատում ենք եւ անմիջապես լուծում տալ չի հաջողվի։ Պարզապես ժամանակ է պետք։ 37 տարվա փորձառությամբ Արսեն Ազարյանը աշխատավարձի բարձրացման ազդեցությունը արդեն իսկ գրպանի վրա է զգացել, ասում է ղեկավարությունից սպասելիքներն արդարացան։ 22% որ բարձրացել է արդեն մոտավոր մի 80,000-ի կարգի բարձրացել է, դա արդեն զգալի որոշակի գումար է, որ շոշափելի գումար է արդեն։ Տարվա մեջ համարյա 2 անգամ հանդիպում ենք Ռոման Նիկոլայիչի հետ, Կազմի հետ, այդ հարցերը, որ այստեղ կար, ես այդ հարցերը ժամանակին բարձրացրել էի։ Իրանց որ ինչ որ ներկայացնում ես, տենց չէ՞ որ ականջի հետև գցեն։ Կատարվում է ժամանակ ուղղակի ժամանակի ընթացքում։ Ինչպես բոլոր արտադրամասերում Պոչամբարային տնտեսությունում եւս ղեկավար անձնակազմը ներկայացրեց խնդիրները վերհանելու, արձանագրելու նոր ընթացակարգը։ Յուրաքանչյուր տեղամաս այսուհետ կունենա սեփական անձնագիր, նշեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի տեղակալ Արթուր Նիկողոսյանը, պարզաբանելով, թե այն ինչ նպատակ ունի։ Այսինքն այս բոլոր խնդիրները, որ ասում եմ, մենք հետո առնելու ենք ՀՑԲ-ն ունի այս հարցերը, այս խնդիրները։ Պոչամբարային տնտեսությունը սա, որ մենք 3 ամիսը մեկ հանդիպելուց կամ բան անելուց, ասենք ժողովուրդ, այս բարձրացած հարցերը լուծումը տրվել է։ Այս հարցը տեխնիկական խնդիր կա այս ժամանակին։ Այսինքն որ այս խոսակցությունը չմնա խոսակցություն ու գնա։ Գլխավոր տնօրենի նախաձեռնությամբ մեկնարկած շրջայցը այսուհետ գործելավոճի պարտադիր բաղադրիչ կդառնա։ 3 ամիսը մեկ աշխատակիցների հետ նման ձևաչափով հանդիպումներ կլինեն։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Ջհանյանի խոսքով այս հանդիպումներն անչափ կարևոր են։ Երևի մեր թերացումն էլ ղեկավարության թերացումն է եղել, որ այն աշխատավարձային համակարգի փոփոխությունը, որ սեպտեմբերից արդեն սկսվել էր, շատերը, մանավանդ բանվորական անձնակազմի շատերը տեղեկացված չէին։ Թեկուզ այդ աշխատանքը եւ այդ ինժեներ-տեխնիկական ղեկավար անձնակազմի բոլորը տեղեկացված են եղել, բայց լիարժեք այդ տեղեկացման գործընթացը լիարժեք չի կատարվել եւ մենք հասկանում ենք որ այսպիսի հանդիպումներ հենց պետք են որ այդ տեղեկատվական վակուումը չլինի այսինքն անձնակազմը հասկանա որ ղեկավարությունը ամենօրյա ռեժիմով գիտի այդ խնդիրների մասին լուծումները տալի բայց այդ առաջին ոնց որ առաջին ձեռքից որ աշխատակազմը դրա մասին իմանա Ամփոփելով երկշաբաթյա շրջայցերը Ռոման Խուդոլին ընդգծեց տեղում մի շարք հարցեր առավել քան պարզ դարձան եւ հետագա անելիքները արդեն իսկ ծրագրված են Но тем не менее есть приоритеты, те, которые нужно. Այդուհանդերձ կան առաջնահերթություններ, որոնք պետք է ուշադրության կենտրոնում պահել եւ արագ լուծում տալ դրանց։ Եվ երկրորդ ամենակարևոր հարցը, որին մեծ ուշադրություն ենք դարձնում, կոլեկտիվի հետ պարբերական հանդիպումներն են։ Այնպես որ աշխատակիցները կոմբինատի առաջին դեմքերից կարողանան լսել իրենց հուզող հարցերի պատասխանները։ Հաջորդ հանդիպումներին մենք արդեն կխոսենք կատարված աշխատանքներից եւ այդ փոխադարձ կապը պետք է լինի ուղիղ, ոչ թե միջնորդավորված։ Մեկ բառով փոխադարձ վստահություն։ Միակողմանի այն չի լինի։ Простым словом доверие.